Կանին լավ տեղում եք ցուցակում հայտնվել ըստ ձեզ ձեր հատկապես որ արժանիքների համար են ձեզ ընդգրկել այդ 20-ակի մեջ Ну, լավ եւ վատ տեղերը ես չգիտեմ ինչ նկատի ունեք ամենայն դեպս ուրեմն գիտեք ինչ եղել է իրավունք միաբանություն ասենք դաշինքը որը որտեղ ես ասենք երրորդ տեղում եմ գտնվել եւ այդ տեղով եմ անցել ազգային ժողով ժամանակին լավն ու վատի մասին չի տեղը այսպեսի տեղ չկա լավն ու վատ կա աշխատանք որը մենք պետք է կատարենք կա պարտավորություն ազգի առաջ որը մենք պետք է կարողանանք իրագործել ինչ վերաբերում արժանիքներին ապա իմ արժանիքների բացական կամ դրական արժանիքները պետք է գնահատի ընտրողը պետք է գնահատի մեր ժողովուրդը Այն, որ մենք պատրաստ ենք աշխատել, այն, որ մենք ունենք համապատասխան փորձ, փորձառություն, խորհրդարանական աշխատանքի, ես նորից պետք է կրկնեմ, որ 90 թվականից կուսակցությունը ներգրավված է այդ գործընթացներում, ես ինքս 90 թվականին բավական երիտասարդ դեռ 25 տարեկանում եղել եմ Գերագույն խորհրդի երկու հանձնաժողովների անդամ, այսինքն փորձը աշխատանքի կա, մեր ծրագրերը միշտ եղել են բաց, մենք երբեք չենք թաքցրել մեր ուրեմն գաղափարախոսությունը, կարծիքները եւ այլն։ Եթե այդ գաղափարախոսությունը ժողովուրդը կընդունի, ուրեմն շատ լավ, եթե չի ընդունի, ուրեմն կմերժվենք։ Իսկ ինչ վերաբերում է ինչու մենք գնացինք համագործակցության հանրապետական կուսակցության հետ, կամ ինչու հանրապետական կուսակցությունը գնաց մեզ այդ համագործակցության, կարծես թե այդ հարցին պատասխանեցի, մենք գնացինք եւ իրենք նույնպես գնացին այդ քայլի, որովհետեւ կա գաղափարախոսության ընդհանրություն, ընդհանրությունը կայանում է ազգային պահպանողական արժեքների, ազգային պահպանողական գաղափարախոսության ուրեմն մեջ եւ կարծում եմ, որ շատ բնական, շատ այսպես բացատրվող դաշինք է սա։ Եվ մի հարց էլ, որոշ մեկնաբաններ այդպեսի գնահատականներ տվեցին, որ ՀՀԿ-ի ցուցակում քաղաքական դիակներ են հավաքված, այդ թվում նաև ձեր անուններ նշում, դուք դա ինչպես կմեկնաբանեք։ Կմեկնաբանեմ, որ որոշ մարդկանց որոշ տեղերը ցավում են այն բանի պատճառով, որ ուրեմն հանրապետական կուսակցությունը ուրեմն ուժեղացնում է իր ցուցակը, ուժեղացնում է իր ներկայությունը, ստեղծում է համագործակցություն ուրեմն լայն քաղաքական սպեկտրի հետ, նաև հասարակական սպեկտրի հետ, և խորհուրդ կտա այդ մարդկանց, որ իրենք որոշ տեղերը չմարմարան։